ձեր անդեմ անմարտային դերաբերում ճնշում, սպառնալի ռազմական ոստիկանություն դեր ունեցել է։ Ոչ։ Այդ ինչից երբինով կարող եք բացատրել։ Մյուս հարցերի պատասխանը որ չեք հիշում։ Ասեմ, պատասխանը ձերած։ Քանի որ այդ ինձ վերաբերում, ես հիշում եմ։ Ասեմ, ես կզգայի։ Բայց քանի որ ասեմ, մյուս հարցերի ինչի վերաբերում, դրա համար չեմ հիշում, այլ ասեմ, ունես բաների հարց, ունես հարցեր տալի, որովհետև հիշում չի, որովհետև երկար ժամանակ ես։ Բայց կոնկրետ է, որ ինձ վերաբերում, դա հիշում եմ, որ ձեր ասելով ասում եք խփել կամ եսի ինչ, չէ, ինձ ոչ մեկ չի խփել։ Բա ձեզ չի վերաբերում այս հարցերի մեծ ամասնությունը որտեղից։ Ուղղակի ձեզ եմ չէ վերաբերում։ Սկսած նրանից, որ բայց ձեր մոտ հիշողության հետ կապված խնդիրներ առաջացան։ Չեմ հիշում, նա որ չեմ հիշում։ Ձեր հետ կապված։ Չէ, ձեր հետ չի կապված։ Ընդունում եք, որ դա որ պահից է ձեր մոտ հիշողության հետ կապված խնդիրներ առաջացան։ Չեմ հիշում։ Հիմի որ չեմ հիշում։ Հարցը ձեզ, ես չեմ ասում ստիպել։ Հարցը ձեզ է, չէ, ձեր հետ չի կապված։ Իմ հետ է կապված։ Ասացի դի որ ինձ դուք ասում եք ձեր քշել եք կամ խփել եք ես ասում եմ չի ասում եք բա քիչ էս մեկը հիշում ես մեկը հիշում ես որովհետեւ դա ինձ ա վերաբերում եթե ինձ խփած նեն ես իմանայի դրական ուժի նախարարության ուսանում եք 2016 թվականի 27-ի վկան որ ավելի ողջերեն է դիջի դարձել թե ինչ միջադեպեր են եղել 2016 թվականի 27-ին եկած բարձրականի արեմ հավելումը չի պատասխանել 2018 թվականին հունվարի 28-ին մարտի ճարշակում եղած միջանձնի պայքարը պարենի կոնֆլիկտներ են ունեցել նաև առողջության ճարշակը մաքրելու հարցերի կապված։ Կեսօրին 2018 թվականին որպեսզի նախ դիտուցի առաջացել է միջանձնի։ Այդ երկու դեպքում էլ այդ ասեմ կարելի միջանձ փոխադար զարգացնելը հասել է իր սեփական ռազմականների դեպքում։ Սակայն այս ճարշակությունը ոչ մի դիտավորումը բավարար հասար չի նկատել։ Նշել եմ որ Այդպես էլ բանը հաճախի նմանատիպ կոնֆլիկտներ ունեցել։ Ինչի նախաձեռնող միշտ այդպես նա երկու։ Դա բավարար արդյունքում ունեք դիտչում ավելի բնավորության ունեցել ունենալու համար չկանվել է կարելի։ Հաճախ իրավորական արդյունքը չէ կարելի։ Ինչի՞ց է դրա դիտչի միջոցները առաջացել։ Դրա միջոցները ներքան շատ են եղել ու դրանց ողջ դրան չի հիշում։ Եթե այդպես կարելի չնեղացներ, կարելի երկու կոնֆլիկտի մեջ չեն մտնում դրա։ Այն արդյունքներն են դիշեր փոսոնի ժառանգում ով այդ քազի մարմնում ասեց են բնույթի փոքրիկ գործողությունները դեսը պատասխանել է որ ինքն ունի սակայն ընդհանրությանը դեսը այդպեսի քրքի վերևում կանած ավելի շատ համաձայնած ինֆորմացիա պատրաստել է նորից սակայն դրա քրքի կանածել է քրեքիոսը որ իրադոր կանածել է աչե սակայն ինքը դեսը դեմ ու նա դասից տպավար արել ապրում է ցույց է տվել ու նա ապրում է բարձրանալ այդ ժամանակ դեսը դայդասի դեսը բռատ բայանքը ինչից հասկացել է որ այդպես ասել են բաց թողեք ինձ եւ այո քիչացրել ինք այն դրանից հասկացել է որ շատ լուրջ կամ շատ բան բաներ անում այդպես որ նա նոր այո քիչացրել շատ է որ փոսակերի չջանում դրա նման այո քիչ այսպես չի այո նա արկելված է ինք այդպես է փոսքի հասկացել է որ գրել է կամ որը փակել է նրա վերանը կամ քերքում է այդ ամենը որ հասկանալով որ շատ բան բաներ անում ինքան կարի բացել որ բաներ դնել է Ականները ու սկսել է շատ եւ բերել դեր ուշի չի լսել դեր չի հասկացել։ Ուրիշ չի հասկացել ինչպես դիքավորի սապսապարելները եւ շատ բաներ։ Մեր բարոյական դեպքում այս մարքեթը ամբողջովին դայալ ու շորը։ Ուրեմն այդ դասը դեր կտածել կապված վիճակը։ Ինչ այդ առանձին պատճառը որ այդ քանը վախեցել որ ոնց որ դա շեղումներ է դեր, այն ինչ պատճառով իրեն ուշմանը բացել է որ այդքան ուշի դա։ Գասին դուսել է դեր սերիակից։ Գենելը նորիկը եւ մաչը։ Չէ՞։ Դու հնարավորացած ես ծուցում։ Այո, դա լավ է։ Չէ, դեջ։ Շուրջ 400 այլ չլսեց, չլսվեցին, որից հետո ես տեսա, որ գենելը Լուսյանը, նորիկ Սահակյանը եւ Վաչե Սահակյանը հայկաս Բարսենանին բռնեցին եւ տարան դեպի նաճասենյակի մուտքի դուռը։ Ինչո՞ւ կնացած։ Հետագայում մարդը հնարավորացած ավելի ծուցումները, երբ որ համաձայնվել է տարածումը առնում, Նոր միայն ու ասում եք, որ գրելի հարկածին ուսել բերել գրելու նորիք։ Հիմա որ է իրականությունը, եվ ինչով հարկածատեք է հարկածությունը։ Հարկած մա գյանքում է տրալես։ Իդիք է որ աչեր կոնկրետ որ ասում է, դեր դրում է որ հատերսը որ է։ Դա ինչ կապունի, ես ասում եմ, միայն ասեմ ինչ կապունի, կապել թանում է որ հարկած մա ժամանակ
Բանավիճը դրա համար դա չեմ հասել, քան ասել, դրա համար չի բանալ գրնել պետք։ Այդ դերը որ ասում են լինի ասում են երկ օկտով էլ առաջացում են երեկ օկտով չէ, ունի բանավի ճեղ են մեկ մեջ, դա չեմ ասել այդ քան ասել, դրա համար չգրանցել այդ քան։ Հիմա վերջո։